կոնկրետ կա ծրագիր Հայաստանը առանց հայերի։ Ռուսաստանը, ռուսական ուժերը պատրաստում են իրենց կադրին ապագայում ստեղ։ Ալիևն ասում է, թե ռազմաբազան ռուսական անեք։ Դրա համար իրենց դրոշների վրա լուսին է։ Մի որ ասում են Թուրքիան կործանվելու, այդ մի օրվա բան չի։ Այդ process-ը։ Բայց որ Մասիսի շուրջ ձևավորվելու է նոր քաղաքակրթություն։ Ախր պարոն, մենք չենք, մի քանի սրիկա է, որոնք պատժվելու են։ Հա, այսինքն թշնամին են, հա։ Թշնամին չի։ Մի օր Հյուսիսային պողոտան նստելու է ասենց ջրի մեջ։ Հայտարարակ արեց մեր ազգին։ Մեզնից լավ մեր առավելությունները ու թերությունները թշնամին հիմա նստածնց գրում է։ Չկան ասում հավերժական թշնամիներ, կան հավերժական շահեր։ Մենք որպես ազգ մնալու ենք, թե չէ։ Ոչ թե Աստված է պատժում, Աստված չի պատժում, իրենց արարքների հետևանքով պատժում։ Իրենք երբ ուզենան այդ կնոպին կսեղմեն ատոմային, Իսկ մեր ռեգիոնում մեծ պատերազմ է կանխվել։ Եթե մենք այսօր հիմա կանք այսքանից հետո, դա մենակ Աստծո պարգևն է։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1 Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Եթե ուզում եք հենց մեր միջոցով բացահայտել հետաքրքիր մարդկանց ու տաղանդավոր երեխաների, ապա միացեք մեր Patreon-ին ամսական ընդամենը $5։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է, որի հյուրն այսօր Extrasense Կարեն Ափոյանն է։ Բարև ձեզ, բարով եք եկել։ Բարև ձեզ, Արտակ ջան։ Հարգելի Կարեն, մի հրաշալի նորություն ունենք ճակերտավոր։ Մենք խաղաղություն ենք սպասում մեր արևելյան հարևանից, իսկ նա մեզ նոր պահանջներ է առաջ քաշում։ Խոսքը Ալիևի մասին է, բնականաբար, որին ինչքան հագեցնես, այնքան ինքը անհագ է։ Ծարավ է ու նոր պահանջներ։ Ինչու՞։ Անկուշտ է, մեզ ինչ-որ աֆյորայի է ենթարկում, թե կարող է խաղաղության պայմանագիր չստորագրի։ Այք, սենց ասեմ, իմ համար շատ պարզ է այդ ամեն ինչը։ Այդ ամեն ինչը հերթական անգամ ինքը պատրաստ չի ուզում խաղաղության պայմանագրի, որովհետև այն կետից որ արվի, ըստ իրա ինքը էլի ունի զավթողական նպատակներ, ավելի ախորժակը մեծ է բնականաբար ինքը ու իր եղբայրակից հարևանները, համար այսպես ասած ինքը դեռ գիտի, որ կարա էլի բան փոկի, կոպիտ ասած, էլի։ Նրա համար դեռ հետաձգում է, որ ավելին հասնի ու առավել եւս հիմնական մեխը մեր համանդրություն փոխելն է, որը աբսուրդի ժանրից է իրա շեշտած։ Հիմա ուղղակի ես սենց եմ հասկանում, որ երբ որ կա արդեն ներկայի ղեկավարություն, որը տանուլ է տվել շատ արտաքին, թե ներքին խաղեր, քանի այդ թիմը կամ այդ ամեն ինչը կա, մենք նույն կարգավիճակում ենք հայտնվում։ Այստեղ անունները կարևոր չեն, այսինքն ասոցացվում է այդ թիմը պարտված քաղաքականության կամ պարտված պետության ղեկավարի հետ։ Հիմա այդ առիթը, օրինակ, եթե, չգիտեմ, կոպիտ ասած, ինչ-որ մեկին X բերեն դնեն, Ալիևը չի կարող միանգամից այդքան այդ ամեն ինչի այդ պահանջները ներկայացնի, այսինքն դրա համար այստեղ արդեն, չգիտեմ, ավելի լուրջ խորքային խնդիրներ կան, որոնք որ պետք է արտաքին քաղաքականության բանակցություններով ոչ թե ինչ-որ համաձայնվել զիջել, անտած զիջել, ես sense մի բան եմ հասկանում, խաղաղությունը չեն մուրում։ Այս մեր վիճակը նման է ինչ-որ մուրալու, ինչ-որ այնքան որ միած ստորագրության, բայց այդ նորմալ չի։ Այդտեղ պարտադիր չէ ինչ-որ մասնագետ ելնես, որ հասկանաս, թե իրականում ինչ է կատարվում։ Հիմա մենք ավելի շատ իմ ընկալմամբ ունենք ներքին խնդիր, քան արտաքին խնդիր։ Ներքին խնդիրներից դեռ կխոսենք, բայց ուշակ դուք ասեք սահմանադրություն, Սուլթանը ուրիշ բան է ուզում, նու լավ, Ալիևը Սուլթան չի, Սուլթան Էրդողանն է։ Ալիևն ասում է, թե ռազմաբազան ռուսական անեք։ Թանրապես պի ապար ռազմականացվի, հիմնական նպատակը այ ապրեք, զորք չունենա, չզինվի, որովհետև գիտի վաղ թե ուշ, այս իշխանությունը, այս ղեկավարությունը, այս ամեն ինչ այս թմբիր վիճակը անցնելու է, իրականում երբ որ գա ճիշտ
այսպես ասած ռեսուրս ու գիտակից, թե ամեն ձևով գալու է վաղտորիշ գալու է, չի կարա այսքան երկար մնա։ Այդ դեպքում արդեն ոնց որ ինքը հիմիկվանից իր, այսպես ասած, ապավագրություններն է անում, որ ասի այսքանը ես տեսեք ունեմ, էլի։ Համար այստեղ բնականաբար այդ ամենին ինչ կան է թվացial թե, չգիտեմ, շատերը կողմ են, բայց որ ուզում են խաղաղություն, բայց մեծ հաշվով օրինակ Թուրքիան դենց մեջքին կանգնած է։ Այսինքն իշքանը Թուրքիան ցույց տա, որ հա խաղաղություն ենք ուզում, ես չեմ հավատում դրան։ Այսինքն որտեղ այնտեղ կա մենակ իր որոշումը չի, էլի, մենակ Ալիևի որոշումը չի, որտեղ կոնկրետ կա ծրագիր Հայաստանը առանց հայերի։ Դա ծրագրի X մասնիկն է, մի մասնիկն է։ Դրա համար հիմա մենք պետք է ամեն օր գիտակցենք, որ թե ներսից, թե դրսից միլիարդավոր դոլարներ են ծախսվում, որ մեր մշակույթը, մեր լեզուն, մեր պատմությունը խեղաթուր են, ու խեղաթուրում են, ստացվում է ցավը այն է, որ ստացվում է, այդ ամեն ինչը ստացվում է շատ լավ ձևով։ Այսինքն մեր դասագրքերի մեջ փոփոխություններ են արել, արդեն ոնց որ շատ տեղերում բացահայտ այդ ամեն ինչը, ու երբ որ ադապտացվում են քիչ-քիչ, դա ավելի վտանգավոր է, քան ռազմական գործողությունը, որտեղ այդ ներսից process-ը տեղ ունենում, որ արդեն մարդկային ենթագիտակցության մեջ արդեն սերմանվում է, որ թշնամի չեն այդ բնազդային բաները մեր մոտ թուլացնում են։ Այդ է խնդիրը։ Հիմա այստեղ մենակ Ալիևի հայտարարությունները չէ, Ալիևի հայտարարություններից կամ ուղիղ կոչերից ռազմական բանի այդքան ոնց որ ասած վախենալու չի, ինչքան որ մեր ներսում հիմա տեղի ունենում ազգակործան, չգիտեմ, մի հատ վիճակ, բարձի թողի վիճակ, որը տանում է, այսինքն նոր ապագա ձևավորվող սերունդը ինքը արթնանալու է, տեսնի ուրիշ վարկեր, այսինքն ինքը շփոթմունքի մեջ է ընկնում, թե իրականում հայրենիք գիտակցությունը, հայրենիք արժեքը ինչ է ներկայացնում։ Այսինքն ինքը իր մաշկի վրա չի զգալու, դրա համար արդեն հեշտ կլինի այդ նոր սերունդին ուրիշ ճանապարհով տանել, որ այսօր արդեն մտել են ոնց որ ասած ոնց ասեմ մանկապարտեզ դպրոց այդ խայտարակ վիճակները, թմրանյութերը, այդքան, չգիտեմ, ահավոր վիճակները, որ ես անտած զգուշացրել եմ, որ այդ հասնելու է շատ է տարածվելու, այսինքն ու հայտարարում են, որ չգիտեմ, նարկոտիկը կոպիտ ասած թմրանյութը պետք է օրինականացվի, դա ոնց որ այսպես ասած վերջի քարը կդրվի այս ազգի գենի մեջ։ Չի կարելի, ուղղակի մենք ցավոք փոխանակ դրսից լավ օրինակները վերցնենք եվրոպական արժեքներից, չգիտեմ, բնականաբար մենք միշտ վատն ենք վերցնում այդ։ Վատին շատ ենք հակված ու վատը շատ են ներմուծում մեր մեջ։ Բայց անպայման պետք է ինչ-որ բան վերցնենք, մենք չէ՞ որ մերն ունենք։ Չէ, ամեն դեպքում աշխարհը փոխվում է, ոնց որ չենք կարա լրիվ փակ պետություն լինենք, չեմ ասում մենք պետք է վերցնենք։ Եթե վերցնենք, օրինակ, չգիտեմ, օրենք է, սահմանադրություն է, որոշակի կարգ ու կանոն է, տեխնոլոգիա է, որոշակի բաներ կան, որ վատ առումով վերցնելը այդտեղ վատ բան չի։ Հիմա եթե մենք այս բանին պատրաստ չենք մեր ունենալու, բայց մենք մեր ներսում զուտ ռեսուրսային առումով ունենք ու կգա ժամանակը կտեսնենք Հայաստան դառնալու է տեխնոլոգիական, չգիտեմ ես իմ ետերներում ասել եմ թե չէ, բայց ես վստահ եմ, որ տեխնոլոգիական զարգացած կենտրոններից մեկը, որտեղ որ այստեղ շատ, այսպես ասած, ուղեղներ, շատ կամպանիաներ պետք է համագործակցեն ու ինքը դառնա զուտ մեծ պոտենցիալ ունեցող երկիր։ Դրա համար Թուրքիան, Ադրբեջանը մնացածը գիտենալով այդ պոտենցիալն, այդ ռեսուրսները, այդ կապերը ուզում են հիմա մենք չլինենք որպես համնadrություն, որպես պետություն։ Իրականում այդ է։ Հիմա տանում են դրան։ Դուք մեր նախորդ եթերների ընթացքում անընդհատ հենց կարմիր գծի պես անցնում էր համահայկական համախմբման գաղափարը եւ այդ գործընթացը, հա, սփյուռքից ներքին, հիմա էլ այդ կանխատեսումները ունեք, չգիտեմ, որ հարթության մեջ։ Անպայման, որովհետեւ նայեք, տեսնում եք այդ process-ները, պարոն։ Process-ները տեսնում եմ, բայց այստեղ ժամկետների հարցը շատ սենց հստակ չի, որովհետեւ
կախված է։ Ինչի է դա պայմանավորված։ Ինչպես։ Ինչի է դա պայմանավորված։ Ասեմ ինչի է դա պայմանավորված։ Կոնկրետ շատերը գիտակցաբար հիմա ներդրումներ չեն անում, որովհետև փորձը ցույց է տվել, ով ներդրում է արել, ինքը տուժվել է ավելի շատ կոպիտ ասած իրան խապել են կամ չի աշխատել։ Այսինքն ազատ մակուր դաշտ չկա։ Բիզնես առումով։ Բիզնես առումով էլ ամեն առումով, հիմնական բիզնես առումով, այսինքն մարդիկ միլիոնների ներդրումներ են անում, ամեն ինչ պատրաստել են, բայց չի աշխատել ինչ-ինչ պատճառներով, դե բնականաբար ինչ-ինչ պատճառներով, մարդկային ֆակտորով, որևէ լուրջ խանգարող բան չկա, որովհետև մեր ներսում կան հատուկ կազմակերպություններ, ասեմ, ծրագրեր գործող, որ Հայաստանը պետք է չզարգանա։ Հիմա այդ արդեն ոնց ասեմ, չգիտեմ, կույր մարդը դի չտեսնի։ Այսինքն ամեն ինչ, եթե դու ուզում ես մի հատ լավ բան անես, գալու են քեզ խանգարել։ Գլոբալ առումով։ Այսինքն դրա համար հիմա այդքան բարենպաստ ժամանակահատված չի մեր երկրի, մեր իրականության մեջ, ինչ որ չգիտեմ, ներդրումների ամեն ինչի համար, ուղղակի մեր վարտագույն քաղաքը Երևանը սարքեցին մահվան քաղաք։ Հիմա Երևանը Չէ, դե լավ, Չէ, նայեք, հիմա արեք իրար ոնց որ ճիշտ տեղը դնենք։ Ինչի համար, որովհետև այսօր Երևանում ապրելը վտանգավոր է զուտ էկոլոգիական առումով, զուտ առողջության առումով։ Դե հա, պատմած։ Հասկանա՞ք, այսինքն մենք մեր ձեռքով, մեր ագահությամբ, մեր ամեն ինչով սարքում ենք, թունավորում ենք, բետոնապատում ենք այն կարևոր կենտրոնը, որը սնուցելու է մեր ամբողջ հայրենիքը, սփյուռքը։ Ախր բանապան, մենք չենք, մի քանի սրիկա է, որը ամեն դեպքում, հա, այսինքն թշնամին չի, թշնամին չի։ Հիմա կոպիտ ասած, պատժվելը որն է, եթե բարձրահարկ անթույլատրելի շենք է սարքված ու վաճառված է, բնակիչներն ապրում են, այդ քանդելու են։ Դե չէ։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1 Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Հասկանում եք, այսինքն մենք ամեն օր բախվում ենք այդ խնդրին ու այդ ես վաղուց եմ ասել, իքը փորձություններ դեպքեր ու երեկվա դեպքը արդեն օրինակ էր դրա։ Պայթյունը։ Հա։ Այսինքն որ ոչ մի կանոն չի պահպանվում հանուն իրանց շահի, որովհետև չի կարելի, այսինքն օրինակ ասեմ Երևանի տակով անցնում է ստորգետնյա գետեր, հատկապես հյուսային պողոտայով ու հյուսային պողոտան, որ կառուցել են, այդ հաշվի չեն առել։ Մի օր հյուսային պողոտան նստելու է այսպես ջրի մեջ։ Վստահ եղեք։ Վատ բաներից մի Չէ, վատ ուզում եմ ասեմ, նայեք, սենց ասեմ, էլի։ Այնտեղ գետ չկա, գետարը խանջանով էր իջնում, այնտեղ ուրի Գետը չի, ստոր երկրյա գետեր կան, որը խորք Չէ, ու այդ փլուզման վտանգը մինչև այսօր կա, որովհետև այնտեղ արդեն իսկ սեյսմակայուն չի, հիշեք։ Հենց հիմա Ես վստահ եմ Նարեկ Մալյանը Հյուսային պողոտայի ճարտարապետը ձեզ լսում է ու ձեզ կհերքի։ Թող հերքի, ես կապացուցեմ, որովհետև Թամանյանը նախագծել էր Հյուսային պողոտան նույն կերպ սարքեր, այդ իր ծրագիրն էր Հյուսային պողոտան, այսինքն այս նորվա ծրագիր չի։ Քանի որ, այսպես ասած, երկրաբանները, գեոլոգները, այդ ամեն ինչ ուսումնասիրել են, ասել են, այստեղ ծանր շինություններ չի կարելի։ Ու այդ պատճառով ծրագիրը մերժվեց, ոչ ոք չի կարող հասկանալ, թե ինչի մերժվեց, ինչու Թամանյանի նախագիծը չիրագործվեց, որովհետև դա պետք է շարունակական լիներ։ Նույնը Կասկադի օրինակով, որ ամեն ինչ կիսատ է, այսինքն մեր մեջ, իրականում մեր իրականության մեջ ամեն ինչ կիսատ է մնում։ Ամեն ինչ ոնց որ ասած, նայեք, տեսեք օրինակ ասում ենք Նարեկ Սարգսյանը, կներեք Մալյանը, չէ։ Օրինակ ասում ենք Ալիևը, չգիտեմ, մնացածը, Պուտինը, չգիտեմ, մենք չենք սիրում մեր ներսի խնդիրները տեսնել, լուծել, տեսնել կարող տեսնենք, չենք սիրում լուծել, մեր հետ կապված խնդիրները միշտ գցում ենք ուրիշների վրա։ Հիմա օրինակ sense մի բան ասեմ։ Օրինակ չեմ ուզում անդրադառնամ, բայց անդրադառնում եմ։ Այդ Մերձավանի այդ դեպքը։ Օրինակ նայեք, չի կարելի
հանրայնացնել բաներ կա, պետք է մնա ներքին խոհանոցում։ Երբ որ հանրայնացնում ես, մենք մեր կոպիտ ասած մեզ ծաղրում է ամբողջ աշխարհի առաջ։ Այդտեղ օգտվում են այնտեղ կոպիտ ասած, ես չեմ հարգում այն լրագրողին, ով գնում է այդ բացահայտելու, որովհետև այդ լրագրողի բարոյական իրավունքից պիտի չբխի, որովհետև ինքը դրանով հարց չի լուծում, ինքը դրանով լարվածություն է ստեղծում, մարդիկ ագրեսիվանում են, իրար դեմ են ելնում, այսինքն իր շոուի համար ինքը ոնց որ ասած էֆեկտ է ստանում, որ ես մի լավ բան արեցի, չէ, բայց ինքը խայտարակ արեց մեր ազգին։ Այդ բաներ կան, որ այդ որ երկրում չկա, այդ որ բանում չկա խնդիրներ նմանատիպ, կամ առաջ չի եղել, մենք, այսինքն կա ամեն ինչը ճիշտ մոտեցման ձևով։ Համաձայն եմ։ Հիմա դրա հետ կապված, հիմա այդ ազատության տակ մարդիկ ինչ ասես անում են։ Հիմա եթե մենք չփոխվենք, որովհետև ել եմ ասում, մեզնից լավ մեր առավելությունները, թերությունները թշնամին հիմա նստած հենց գրում է։ Նշումներ է անում։ Ու կոնկրետ աշխատում է, թե ինչ անի, որ հերթական անգամ մեզ, ասենց ասեմ, խայտարակ անի, մեզ ստորացնի, մեր վերաճնշի։ Պարոն Ափյան, թշնամու հետ ամեն ինչ հասկանալի է։ Հիմա վստահ եմ դուք հասարակական քաղաքական process-ներին հետևում եք, ռեգիոնալ զարգացումներին հետևում եք, հələ կանդրադառնանք տարածաշրջանին, բայց մարդկանց հետաքրքիր է ձեր վերլուծություն, կանխատեսումները ավելի ճիշտ։ Օրինակ Հայաստանի ներքաղաքական, հա, մյուս տարի ընտրական տարի է, չնայած որոշ քաղաքագետներ ասում են, որ հնարավոր է արտահերթի գնա այս իշխանությունը, հատկապես այս զրոյական վարկանիշի պարագայում։ Բայց մենք ինչ ենք տեսնում, իշխանության հետ էլ է ամեն ինչ հասկանալի։ Ինչ ենք տեսնում ընդդիմադիր ճամբարում, հատկապես խորհրդարանական երկու ուժերի միջև, հատկապես նրանց գլուխների դեպքում, իրար գզվռտոց, իրար մեղադրանք, իրար միս ուտել, ձեռի հետ իրար հարգելով։ Սա այդ ձեր ասած այդ համախմբման ձևավորման առանցքում է։ Չէ։ Նայեք, սենց սրանից դուրս է ձևավորվել։ Սրանից դուրս, որովհետև տեսեք դուք ասացիք ընդդիմություն, ես չեմ ընդունում այդ ընդդիմություն։ Այսինքն չկա։ Ընդունեք։ Չէ, առողջ ընդդիմություն չկա, որ ասում ենք ընդդիմադիր ուժեր, մենք պետք է հասկանանք, որ ընդդիմադիր չեն։ Երբ պետք է ընդդիմադիր են դառնում, երբ որ իրենց շահերին են կպնում, անձերի շահերին, իրանք ընդդիմադիր են։ Չէ, դեռ Հայաստանն ու պատիվունումը միշտ էլ ընդդիմադիր են։ Ինչ լավ, վատ ընդդիմադիր են։ Չէ, ամեն դեպքում ընդդիմադիր դաշտ, որին վստահում է ժողովուրդը, չկա։ Այսինքն իրենք իրենց համար թող ընդդիմադիր են։ Ընդդիմադիրը այսօր ինչ հարց է լուծել։ Այսինքն ռեալ ամեն մարդու պետք է դատես իր գործողություններով։ Որ չի արել։ Ինչ պետք է անել, այդ ես պետք չասեմ ինչ պետք է անել։ Չէ, դե խորհրդարանական երկիր ենք, հարց են տալիս, այնտեղ մարդիկ խնդիրներ են բարձրացնում, հազարատ բաներ կա, որ վարչապետի կամ արժանախագահի անվստահության գործընթաց սկսեին։ Հասկանում եք, այսինքն, չէ, ընդդիմադիրը եթե ուրիշ տեղ տարակ է ուրիշ է, անվստահության գործընթաց ումով չի երիքում այդքան։ Չէ, նայեք, սենց ասեմ, եթե ցանկացած մի անձ, ով ունի որոշակի պաշտոն, դիրք, չգիտեմ, ինքը օրինակ է դառնում, ինքը մաքուր է ու ժողովուրդը միանգամից պարզ տեսնում է, կա համախմբվի դրա շուրջը, որ այսքան ասում ենք ժողովուրդը չի համախմբվում, այսինքն մի հոգի չկա, իրական այն որ սենց մաքուր ձևով թիմ չկա, կարող անհատներ կան, թիմ չկա, որին այս կոպիտ ասած քայքայված նյարդերով, հոգնած, տանջված վշտի մեջ ժողովուրդը էլ հոգնել էլ չգիտի ինչ անել։ Այսինքն իսկ քաղաքական դաշտում իրար են գզվռտում, Ինչու՞ չկա, ամեն մեկը իր առաջնորդն ունի։ Հա, այդ Հայաստանում ենքան կուսակցություն կա, ամբողջ Ռուսաստանում ու Եվրոպայում իրար հետ այդքան չկա։ Այդ է մեր դժբախտությունների պատճառը, որ անընդհատ բաժան առանձին եսիմը, էլի։ Ու մյուս կարևոր բանը, էլի եմ անդրադառնում, ես վերջին անգամ եմ ասելու, էլ չեմ ասելու, զուտ մի քիչ մասնագիտականից ելնելով, որ տեսեք անընդհատ մենք ականատես ենք լինում ազգային ժողովում, որ որևէ հայրենա նպաստ որոշում չի կայացվում այնտեղ։ Ունդեղ հանգիստ նստած մարդը մի պահին, մի վայրկյան sense ագրեսիվանում կարող պատճառել չլինի, իրար ուտում են։ Այսինքն այդ շենքի տեղը փոխել։ Այսինքն եթե մի շինություն կառուցված է քանդված գերեզմանի դաշտի վրա, այդտեղ ոչ մի լուրջ որոշում, ոչ մի հաջողություն, հիմա կարող է միստիկայի շարքին դասեն, չգիտեմ, լուրջ չվերաբերվեն դրան։ Պոպոյի ու բնի պատմությունը գիտեք ժողովրդական։
Ինչի՞։ Պուպուի ու բնի։ Չէ, չգիտեմ։ Ովքեր իմացան, էլի, ամեն անգամ բունը փոխում է, պուպուն։ Առանց հաշվի առնելով, որ այդ հոտը ուրիշ տեղից է, էլի իր վրայից է։ Համաձայն եմ, բայց այստեղ կոնկրետ մենք գործ ունենք շատ բացասական դաշտի հետ, ու ոչ միայն այդ տարածքում, այլ կոնկրետ շենքեր կան բնակելի, տներ, որ այդ բնակիչներն էլ են իրենց վրա զգում այդ ամեն ինչը։ Իսկ եթե ուզում ենք իրականում ոնց որ ասած մեծ էներգիայով համախմբան դաշտ ստեղծել, մենք պետք է հաշվի առնենք նաև այդ զոնաները։ Մի ուշագրավ բան ասացիք, տեսեք, թողնենք հանգիստ խորհրդարանական ընդդիմում։ Ես ոնց հասկանում եմ, ինչ որ նոր ուժեր են, հա, գալու, նոր եւ ներքին, ներհայաստանյան եւ վերհայաստանյան, այսինքն Սփյուռքից։ Եթե այո է, ապա ես միշտ ուզում եմ այդ թեզը տանենք, էլի, որ ասում եմ մեծ ձևավորում է լինելու, մեծ ալիքա ձևավորում։ Դա մեծ ձևավորում սկսված է, բայց այդ բրեցի, չէ, նայեք, ումով չէ, ընդհանուր։ Ով, Սերբազյանն ասկսելու, Ռոբերտ Քոչյանն ասկսելու, ով ասում։ Իրենք, այսպես ասած, չեմ ասում գործիք վատ առումով, բայց մեխանիզմի մի հատվածներն են, որ հիմա հստակ չի դրված կոնկրետ այս մեկը պետք լինի, բայց ըստ մեր ապագայի ծրագրի, բայց օրինակ ասենց ասեմ, ապագան միշտ ունի բազմաթիվ ալտերնատիվներ, միշտ չկա հստակ գրված ապագա, այդ շատ քիչ դեպքերում է լինում։ Հիմա օրինակ տեսեք կոնկրետ իմ զգացողություններով եմ ես ասում եմ, ստուգումներով եմ ասում, կոնկրետ հիմա Ռուսաստանը, ռուսական ուժերը պատրաստում են իրենց կադրին ապագայում ստեղ, իրենք աշխատում են իրենց գործով։ Եվրոպան աշխատում է կոնկրետ, աշխատում է Եվրոպա-Ամերիկա իրենց գործերով։ Հիմա թշնամին աշխատում է իրենց գործով։ Հիմա որը ավելի ուժեղ եղավ իր էներգետիկայով ու կարողացավ, չգիտեմ, ժողովրդի վրա դրական ազդել, այն դառնալու է, այսպես ասած, դրա համար ոչ ոք հիմա չի կարող հստակ ասի պարտադիր էս է լինելու, բայց ամեն դեպքում գերակշռում է զուտ էներգետիկայով ռուսական ֆակտորը։ Ապագայում ձևավորվող դաշտը, մոտ ապագա մի քիչ ավելի հեռու ապագա, այսինքն հարաբերությունների, դիվանագիտության ավելի շատ Ռուսաստանի հետ է ակտիվ լինելու։ Հիմա մենք ընդունենք, թե չընդունենք, ես դա դենց եմ զգում, կարող է սխալվում եմ, բայց դա դենց եմ զգում։ Իսկ այնտեղ ՀՀ նոր վարչապետ է պատրաստվում։ Անպայման։ Հիմա, չգիտեմ, մենք գիտենք իրան, չգիտենք, բայց ոչ թե մենակ վարչապետ, թիմ, կոնկրետ մեխանիզմներ։ Հասկանալի է, ինստիտուտ է, էլի։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1 Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Հիմա կարող է 26 թվին չլինի, բայց այդ ծրագիրը չի փլուզվում, այդ լինելու է շարունակական մինչև լինի։ Մինչև լինի։ Դրա համար հիմա սենց ասեմ, էլի, օրինակ ինձ անտատ գալիս է, որ եթե ես հարց եմ տալի մեր ապագայի հետ կապված մեր երկրի ապագայի, այսպես ասած տիեզերքի Աստծո պատասխանը հետևյալն է, որ պետք է դիմանաք, որովհետև ամենաբարդ շրջաններից մեկն է երևի մեր պատմական իրականության մեջ, եթե մենք կարողանանք ճիշտ դիմանալ, այս ոնց որ միանգամից տարբեր, չգիտեմ, դժբախտություն, փորձություններ, ապագայի ռիսկներ, ես կոնկրետ, այսպես ասած, այդ հարցադրումն էլ փորձեցի հասկանալ, որ մենք որպես ազգ մնալու ենք, թե չէ։ Պատասխանը շատ հստակ է։ Մենք լինելու ենք այդ միանշանակ, անկախ ամեն քաղաքական սխալներից, բաց թողումներից, դավաճություններից, կեղծություններից, մենք ամեն դեպքում լինելու ենք, այդ չի քննարկվում։ Որպես երկիր, որպես ազգ, որպես երկիր, որպես սուվերեն տարածք։ Ահա, դա կարևոր է։ Դա կարևոր է, դա լինելու է։ Լինելու են փորձություններ, որը որոշակի բարդություններ, չգիտեմ, որոշակի ռազմական գործողություններ լինելու է,
բայց մեծ պատերազմի վտանգ մոտ ապագայում չկա, ռեալ չկա, որ ասեմ մեծ կորուստների վտանգ Հայաստանի Սյունիքի մասով երևի։ Սյունիքի ընդհանուր, այսինքն որտեվ Իրանն ԱՄՆ-ն այտենց հա, դե բնականաբար դեռ հաշտ է, էլի, հա նայեք, ասենց ասեմ իրականում կոնկրետ տարածաշրջանի վերաբերյալ դեռ ռիսկային գործոնը ակտիվ է, բայց այն կարելի ասել քրիտիկական հատ մի քիչ թուլացել է այն պայթյունավտանգ վիճակը։ Հասկանու՞մ, այսինքն պետք է լներ, սրացումներ պետք է լներ, որ Իսրայելը ուզում էր ամեն մանիպուլյացիա աներ, որ աներ, չկարացավ։ Ստեղ Իրանի հետ։ Հա, Իրանի։ Հա, բնականաբար։ Ինքը չկարացավ։ Հիմա ինքը իր պլանները փոխել է, օրինակ, նայեք, ցավ գիտեք որն է, որ օրինակ Իսրայելը համարվում է ավետաց երկիր, չէ՞։ Իրենք հայտարարելով կամ ընդունելով ավետյաց երկիր ամենաառաջին են խախտում Աստծո օրենքը։ Դրա համար, այսպես ասած, իրենք իրենց ձեռով պատժվելու են, ոչ թե Աստված է պատժում, Աստված չի պատժում, իրենց արարքների հետևանքով պատժվում են, որ իրենք պետություն չեն ունենալու։ Այդ դրա համար հիմա ոնց որ իրենք ուզում են սաղին խառնեն, կոպետ ասած, որ մի բանի տիրանան։ Իրենք հիմա էլ Իսրայելում ընդամենը 2 տասնամյակ հետո իսրայելցի այնտեղ մի հոգի կարող չլինի։ Դե մարդիկ հենա գազան փրթեցին, ցեղասպանություն։ Կապ չունի, իրենք այնտեղ չեն մնալու։ Այսինքն իրենք այնտեղ չեն մնալու, շատ քիչ կարող է մնան, որպես ծաղկելու Իսրայել չի լինելու, որովհետև իրենք խախտել են կարևոր օրենքներ ու ոնց որ ասած իրենք դրա համար պետք է ոչ թե պետք է արդեն հատուցել են ու ելի են հատուցելու, որպես ազգ, ուղղակի իրենք որ ունեն շատ լավ ներքին ազգային կանոնակարգ, որը սրբորեն պահպանում են, այդ միավորվել է, մենք իրենցից շատ բան պետք է սովորեինք։ Մենք թուրքերից լիքը սովորելու բան ունենք։ Այսինքն որպես բնազդային ձևով, որ ամեն ինչ անեն, որ իրենց հողը մեծացնեն։ Իսկ մենք ինչ ունենք, sense չենք գնահատում, էլի։ Կարեն, ներքին պայթյունի հասարակական էլի սпасել թե ոչ, որտեվ ասում եմ, ներքին քաղաքական գրքեր են բորբոքվում, դուք էլ ասացիք, որ տարբեր կենտրոններ իրենց տեխնացուներն են բանանում, բայց դե գերակ sense ուժեղ ազդեցություն այդուամենայնիվ Ռուսաստանն ունի, Լավրովի այցա սպասվում ի վերջո, ակնհայտ է էլի Ռուսաստանի ազդեցությունը մեր վրա։ Հիմա այս առումով գուցե դե այստեղ արևմտյան մեծ ուժեր էլ կան, որոնք ինչ տխմարություն ասես դուրս են տալիս, բայց ամեն դեպքում մեդիա ռեսուրս ունեն, բան ունեն։ Եվ այլն։ Այդ առումով ներքին հասարակական լարում, պայթյուն, բախումներ ցույց է։ Պայթյուն չէ, որպես պայթյուն չէ, ուղղակի շատերը։ Քաղաքական կրքերը էլի մի տարիքա արդեն տեսնում եք ինչ է։ Հա, համաձայն եմ, բայց ժողովրդի sense որ ասեմ բուրըն չէ, քաղաքական իրար ուտելու են կոպիտ ասած։ Դե դա որ գնաց փողոց լավ չի։ Չէ, չի, դենց թափ չի հավաքելու, ուղղակի ել եմ ասում։ Թափ է հավաքելու այն ժամանակ, երբ որ կոնկրետ, ոնց որ ասած, լինի ավելի վտանգավոր սահմանի կողմից եկող որոշակի ռեալ վտանգ, մեծ ռեալ վտանգ։ Այդ ժամանակ նոր այդ պայթյունը իրականում ներսից պայթելու է։ Ընդհանրապես կա այդ հասարակական պառակտվածությունը, թե արդեն բոլորը շատ լավ հասկացել են, ով է դավաճանը, ինչ է արել։ Չէ, այսպես ասած, ամեն մեկն էլ լավ հասկացել է, դենց միամիտ չեն, ուղղակի ես sense եմ հասկանում, որ արդեն հոգնել են կոպիտ ասած պայքարելուց, արդեն թուլացել են։ Պայքարելուց կարեն, թե խոսելուց, այսինքն կոնկրետ մարդիկ քայլերի են սպասում։ Հա, այսինքն որովհետև էս որ չկան միտինգի, էլի հետո երեկոյան ժամին գոռան, հետո ասեն ծրվեք տներով։ Դա համար իրականում ներկայ իշխանություն ինքը իրան սպառել է ամեն առումներով։ Այսինքն չէ, ինչ եմ ուզում ասեմ, շատերը ներքուստ սպասում են 26 թվի ընտրություններին, այն որ միշտ շեշտում են մենք օրինական ճանապարհով ենք եկե, չէ, օրինական ճանապարհով ճանապարհենք։ Հասկանու՞մ, այսինքն դրա համար այդ խմորումներ են գնում, որ արդեն այդ ձևով փորձեն բան անել։ Այսինքն այսօր մեծ հաշվով ընդդիմությանն էլ ձեռ չի տալի, այսպես ասած կրկերը բորբոքել ու sense դուրս հանել ժողովրդին, էլի։ Ժողովուրդը դենց չի գնալու։ Ինչի գնալու վերջ։ Չեն կարանալու։ Այսինքն ուղղակի ամեն ինչ, sense ասեմ,
ես հենց եմ հասկանում, որ կոնկրետ օրինական ճանապարհով ներկայիս իշխանություն չի վերարտադրվելու, այսինքն ընտրությունների միջոցով։ Ո՞նց է լինելու։ Ռուսաստանը ասել է, այս տեխնոլոգիա գնում եք ընտրում եք։ Չէ, այսինքն անցնելու են որոշակի ուժեր, որ եթե իրենք կարողանան իրար մեջ ճիշտ համագործակցության գալ հանուն կարևոր նպատակի, ոնց որ եղավ Գյումրիում։ Մենք հնարավորություն կունենանք կանխելու թե Ալիևի հորժորջարանքները, նայեք, ես չեմ ասում այդ փրկությունը մեր, բայց ալտերնատիվա է, որ ժամանակ շահելու։ Այսինքն մի վարքյան, խորհրդարանական ընտրություններ եղան, անցան ընդդիմադիր ուժեր, մոտարապես Գյումրու մոդել է, էլի։ Իշխանությունը էլի իր, չգիտեմ, բոլորից ավել հավաքեց, բայց միանձնած չկարողացավ ձևավորել։ Ընդդիմադիր ուժերը հավաքվում են, ինչ-որ կոալիցիոն բան են ընտրում, տեխնացու են ընտրում ու դրանով կրում են բանին իշխանությանը։ Չտեմ հասկանում։ Բայց դե ընդդիմությունը պետք է աջակցությունը հյուսիսից ունենա, չէ՞։ Դե արդեն դե հիմա այդ աշխատանքները գրում են։ Չէ, հիմա էլի այնտեղ կգրեն, բայց հարցը այդ գրողները չեն, իրենց գործը դա է։ Ես իդեպ ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, ես սա բարեկամներ, հարգելիներս, նույնիսկ մեզ քննադատողներին, ինձ քննադատողներին, ես այնպես չի որ տենց քունես չի տանում Ռուսաստանի համար, ցավ եմ ապրում, որ առհասարակ անկախ Հայաստանի պատմության մեջ առանցքային որոշումները միշտ հյուսիսային կամ այլ դաբրոներով են եղել։ Սա մեր ողբերգությունն է եւ մեր կռիվն է, որ մենք իսկապես դառնանք սահմանադրության առաջին կետի 4 բառերին համապատասխան պետություն։ Երբեմն համահարանքով, իրոնիայով, ծաղրանքով եմ նշում, բայց դա իմ երազանքն է, վստահ եմ Կարենի, վստահ եմ շատ շատերիս, ամենայն հարգանքով բոլոր քաղաքական, աշխարհաքաղաքական կենտրոնների հանդեպ, բայց մենք Կարեն ունենք այդ ներուժը, լինելու իրավական, ինքնիշխան, անկախ ու հզոր պետություն։ Ունենք ու լինելու ենք, որովհետև ռեսուրսները կենտրոնանալու են ստեղ, ուղեղները։ Այդ թվում ընդդիմադիրները չգնան էլի սպասեն դաբրոների, այլ ներքին գեներացիան։ Իհարկե։ Առաջարկեն իրենց տեսլականը։ Օրինակ ճիշտ համագործակցությունը ցանկացած պետության հետ, ճիշտ քաղաքականություն վարելը, ոչ թե մենք ռուսի ծառան պետք է լինենք կամ վասալը կամ ինչի, այլ ճիշտ կոպիտ ասած, հա, ինքը հավասարը հավասարի, բայց ամեն մեկս մեր շահը։ Այդքան բան։ Այսինքն անմտություն է, որ Ռուսիա թշնամանալ, դա եղբայր ընդհանրապես որևէ մեկի հետ պետք չէ թշնամանալ, ոչ թե Թուրքիի հետ։ Իհարկե։ Ինչու թշնամանած առավել եւս քո հարևանների։ Եթե կարողանում ես ճիշտ դիվանագիտություն վարել։ Բայց ոչ թե ասեմ նստի պարկես։ Ուղղակի ապագայում Ռուսաստանի ու Հայաստանի շահերը ավելի են համընկնելու այս տարածաշրջանում ու իօկուտ Ռուսի, քան Ադրբեջանի հետ։ Չմոռանանք Իրանը։ Մենք չենք ասում Արիպայի, բայց մենք պետք է ուզենանք, որ մեր սյունիքը պահենք։ Ու Իրանն էլ մեզ, որ ասում է, փեշքեշ։ Մարդը մեր թիկունքին է, ու չկան ասում հավերժական թշնամիներ, կան հավերժական շահեր։ Վերջ։ Եղբայր Թուրքիի հետ էլ Իսրայելը ինչ է անում։ Միտեղ Թուրքիի հետ կռիվ անում, միտեղ Ալիևը բերում հանդիպացնում է։ Լավ ասեցիք, պետք է ահա պետք է սովորենք, այո, պետք է սովորենք։ Պետք է սովորենք, որ երկրորդ համաշխարհայինում պարտված Թուրքիան ավելի շատ տարածք չունենա, քան Հայաստանը հաղթող կոալիցիայի մեջ լինելով։ Այ։ Լավ, ռեգիոնից խոսեցինք։ Ես կներեք էլի։ Հետևորդներից եմ ներողություն խնդրում, ուղղակի Կարեն տարածաշրջանում նաև ինչ զարգացումների սպասել։ Ակնարկեցի հիմա այս ձևակերպումն անեմ ու խնդրեմ։ Այսօրվա դրությամբ, այ մեկ օր առաջ ենք ձայնագրել հաղորդումը, Իրան ԱՄՆ, դա Խամենեին, հոգևոր առաջնորդն է ասել, Իրանի, որ տենց հույս ներշնչող չեն էլի բանակցությունները։ Այսինքն ռեգիոնը կպայթի ստեղ թե ոչ, հաշվի առնելով, որ ԱՄՆ Ռուսաստան Ուկրաինա հարցում տենց ոնց որ թե լեզու են գտնում, պաժալստա։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։
Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1 Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Տեսեք, հիմա զուտ եթե քաղաքական դաշտով ենք նայում, իբր որոշվելու է, օրինակ, չգիտեմ, Թրամփը կամ Իրանի նախագահ, չէ, Փեզեշկյանը կամ մեծ հաշվով ես sense եմ հասկանում, ես վստահ եմ իմ ասածի մեջ։ Օրինակ, եթե պետք է ռեգիոնը պայթի պայթյունավտանգ իրավիճակ, ես նշեցի, որ արդեն իսկ մի հատ լուրջ ռիսկ, որ պետք է լիներ, անցել է։ Հենց այնպես չի անցել։ Նայեք, մեր ցանկացած կարևոր որոշումներ, ինչը կապված է երկրների հետ, մարդկանց ճակատագրերի, ցիվիլիզացիայի հետ, միշտ խառնում են վերին ուժեր։ Միշտ արտաքին գործոն կա, եւ լավը եւ վատը միաժամանակ։ Հիմա եթե չլներ այդ դրական ներգործությունը, պայթելու էր։ Հիմա էլի աշխատանքներ է տարվում, որ ոնց որ ասած համաշխարհային պատերազմի չդառնա, որովհետեւ երկիր մոլորակը արդեն 4-րդ անգամ տարբեր հազարամյակներով միլիոնավոր տարիներ առաջ ինքը իրան ոչնչացրել է այս վիճակին հասնելով։ Այսինքն ցիվիլիզացիան զարգացել է, մարդկություն զարգացել է, իրենք իրանց այսենց ներմիջյան պետական պատերազմներով երկիր մոլորակը մարդկությունը ոչնչացրել են։ Այսինքն հիմա շատ խիստ աշխատանք է գնում, այդ գաղտնի աշխատանքները, որ բայց անմիջապես նախագահները այդ ամեն ինչը տեղյակ են դրանից, այսինքն ոնց որ նենց չի, որ իրենք երբ ուզենան այդ կնոպին կսեղմեն ատոմայինի, էլի, որտեղ իրանք կա կոնկրետ ուժեր կան, որ իրենք իրավունք չունեն այդ անելու։ Հա, փոքր մասշտաբի բաներ, այն որ կամքի ազատություն կա, բայց նենց հեշտ չի, որ հենց իրենք որոշեն իրենց ամբիցիաներով դա անելու են, չէ։ Դա համար եթե դենց լիներ, վաղուց պիտի արդեն մենք չլինենք մարդկությունը, որպես այդպեսին, մեծ ցիվիլիզացիա չլիներ, կարող մի քանի միլիոն մնար։ Որտեվ կանխվել է բազմաթիվ անգամներ, կոնկրետ կանխվել է այդ աստվածային ուժերի, բարձրագույն ուժերի ներգործությունը կա, որովհետև մենք դեռ հասենք այնքան, որ չենք հասկանում, որ մենք ինչի համար ենք եկես մոլորակ, մեր պահանջներն ինչ է, այսինքն մենք շեղվել ենք Աստծո ճանապարհից։ Իսկ մեր ռեգիոնում մեծ պատերազմ է կանխվել։ Անպայման։ Ոչ միայն մեր ռեգիոնում, նաև, այսինքն ամբողջ աշխարհում տարբեր պատմության տարբեր ժամանակահատվածներում։ Չէ, դե հիմա Հա, դե հիմա էլ ես զգում եմ աշխատանք է գնում, որ sense մի տեսակ խաղաղվի, ոնց որ գան ինչ որ ընդանուր ինչքան էլ թշնամի են, ինչքան էլ լարվածություն կա, ոնց որ այդ sense ծրվի, ոնց որ հիմա այդ process-ն է գնում։ Հիմա այդ ոնց որ կրակը թուլացել է, որ կար, էլի, որ կարար իրականում պայթեր։ Հիմա գնալով, հիմա, չգիտեմ, բանակցություններ, տարբեր միջոցներով պետք է հանդարտվի։ Այս բանը sense բան չի, կոպիտ ասած շատ պայթյունավտանգ չի։ Եթե էլի արհեստականորեն հաճ սրեն, որովհետև են էլի ասում թշնամի ուժերն էլ կան, որ ուզում են սրել։ Թե հա, իրենց գործը այդ առնետներ կան, չէ՞։ Արևմտյան առնետներ։ Բայց նայեք, էդ էլ ունի իր տրամաբանական պատճառը, նայեք։ Ես տարբեր տարիներում նման ոնց որ բան եմ առաջարկել, ոչ թե առաջարկել, կոնկրետ սենսը։ Նայեք, մենք հայերս ոչ թե հետանոց ենք, որ շատերը շփոթում են։ Մենք արիացի ենք, մեր գենետիկ էությամբ, գիտակցությամբ, մշակույթով արիացիները, մենք լավ չենք ճանաչում արիացիներին։ Ոնց որ Աստծո զավակներ, այսպես ասած, Օրիոն համակարգից եկած հայկնապետի զավակներ։ Մի արիականությունը մենակ հայերը չեն, նաև որոշակի ազգեր կրում են իրենց մեջ, օրինակ պարսիկների մեջ էլ է արիականը որոշակի գեն կա։ Հիտլերը, որ ուզում էր ամբողջ աշխարհը նվաճեր, ինքը դրել էր արիական միությամբ ոնց որ միավորում, բայց ինքը սխալ մոդելով էր դրել, ոնց որ ինքը ջարդել փշրերով էր դրել, իրենց չի աշխատելու։ Հիմա ապագայում արիականության
աստղը, այսպես ասած, միավորումը արդեն տեղի ունենում, որ օրինակ հնդիկները արիացիներ են։ Իրանց մեջ կա, չեմ ասում բոլորը, բայց իրենց գաղափարախոսությունը, իրենց թեկուզ կրոնը հավատալիքները ու մենտալիտետը բռնում է արիացիներին։ Նայեք, Հայաստանը Հնդկաստանի հետ լավ է, արիացի են, հայերը արիացի են։ Իրանի մեջ շատ են արիացիները, շատ նման են իրար։ Այսինքն արիացիները միավորվում են, դառնում են ապագայում մեծ գործընկերներ ու համագործակցող, որը նաև թե խաղաղության հետ կապված, թե չգիտեմ, հակաթշնամական, այսինքն ովքեր որ պաշտում են լուսնային կրոն ասեմ, չգիտեմ, ուղղություն ասեմ, որտեղ լուսինը համարվում է բացասական դաշտերի ակտիվացման կետ։ Հիմա մուսուլմանությունը իրականում ավելի շատ ինքը շեղվել է բնական ճանապարհից, գնացել է ոնց որ ասած մութ ուժերի ազդեցության տակ, լուսնային տիրապետության տակ, դրա համար իրենց բանը դրոշների վրա լուսինը է, պատական չի, էլի։ Ոնց որ իրանք ցույց են տալի, որ մենք ընդունել ենք ձեր խավարը, մեզ տվեք ուժ հնարավորություն, մենք կծառայենք ձեզ։ Այսինքն այդ կոնկրետ սիմվոլ է, այդ պրոստը լուսին չի, էլի կոնկրետ ոնց որ դագվոր է, կոնկրետ պես մենք ենք, այն տատու է արած կոպիտ ասած իրանց դրոշի վրա, որ մենք ծառայում ենք ձեզ, մեզ պաշտպանեք։ Հիմա կոնկրետ, ասենց ասեմ, տարբեր ձևերի, այսպես ասած, պատերազմ է գնում, ոչ թե ֆիզիկական պլանում, այդ դրական ու բացասական էներգիաների պայքար է գնում ու ոնց որ ասած դրա արիականության պոտենցիան գնալով ուժեղանալու է, տարածվելու ամբողջ աշխարհում։ Այսինքն հիմա ապագայի առաջիկա մոտարապես 3-4 տասնամյակի մեջ ամենավտանգավոր շրջանն է երկիր մոլորակի համար ու մարդկության։ Եթե մենք այդ պերիոդը անցանք համաշխարհային մակարդակով մարդկությունը արդեն չի լինելու, հավատացնում եմ, չի լինելու ոչ մի տիպի պատերազմներ։ Այսինքն այս վիճակը չի լինելու։ Հիմա ամենակրիտիկականն է վերջին 15,000 տարվա մեջ։ Ասենց ասեմ։ Որովհետև հիմա մենք մեր տարածաշրջաններ, մեր գեններ, մեր ազնը անմիջական դրա մի մասնակիցն է։ Մի պետություններ կա, օրինակ իրանք այդքան կապ չունեն այս ամեն ինչի մեջ, իրանք համար հանգիստ ապրում են։ Որովհետև այս տարածաշրջանում ձևավորվելու է շատ հզոր քաղաքակրթություն։ Կոնկրետ, ապագայում sense դրված այդ անփոփոխ է։ Հիմա մի քիչ մեզանից է կախված ժամկետները, թե որ ուղղությամբ կգնա, բայց որ Մասիսի շուրջ ձևավորվելու է, որտեղ ինքը Սուրբ Սար է, իր էներգետիկայով դիեզերքի կողմից էլ հաստատված։ Եթե կարողանանք մենք արժանանանք դրան, որը ամեն շանսը տրվում է մեզ, որ մենք գոնե ներսից մեզ չփճացնենք։ Մասիսի շուրջ ինչա ձևավորվելու նոր քաղաքակրթություն, թե պետություն։ Նոր քաղաքակրթություն, նոր գիտակից բարձր վիբրացիաներով քաղաքակրթություն, որը արիական, ոնց որ ասած, ոնց ասեմ, արիական գենի արտնացում։ Թուրքերը ինչ են լինելու։ Թուրքիան, տեսեք, հիմա հետաքրքիր բան կա, քանի որ մեր Արարատ սարը ինքը համարվում է էներգետիկ մեծ զոնա, օրինակ Մասիսի փեշերին, ստորոտներին բավականին տարածքում ոչ մի թուրք այնտեղ չի ապրում։ Թուրք չկա այնտեղ։ Կան քրդեր։ Այսինքն թուրք չկա, այսինքն թուրք ինչի թող են այնտեղ։ Այդ դաշտը Թուրքիայի համար չի։ Հիմա ճիշտ է, ինքը Թուրքիայի տարածքում է, բայց այդ Թուրքինը չի։ Էներգետիկ առումով Թուրքինը չի։ Գալու է ժամանակը, որ արդեն Թուրքիան քիչ-քիչ sense թե տնտեսական առումով, թե ամեն առումով դանդաղ գնում է քայքայման։ Մի որ ասում են Թուրքիան կործանվելու, այդ մի օրվա բան չի։ Այդ process է։ Բայց արդեն իսկ գնում է։ Հիմա բոլորս է տեսնում ենք, որտեղ որ ինքը օրենք է խախտում, ոնց որ բնական աղետներով է, չգիտեմ, փորձություններով է, ավելի են բաժանելու, էլի։ Ու այդ ես որ այն ժամանակ ասում էի, որ Թուրքիան կործանվելու է, ոչ աղետներ էր եղել, ոչ հրդեհներ, ոչ երկրաշարժեր, ասում են չէ, ինքը հզոր պետություն է։ Հիմա շատ տնտեսագետների որ լսում եմ, ասում են Թուրքիան հազիվ ձգում է կոպիտ ասած, էլի։ Հա, հարուստ պետություն է, հարուստ ռեսուրսներով, բայց ինքը 10 ամյակների, 100 ամյակների կյանք չունի։
Այսինքն հիմա մեր խնդիրն է, որ կարողանանք ներքին գոնե խժդժություն չսրել, գոնե իրար սիրել, որտեղ մեր մեջ սերը պակասել է։ Գոնե դիմանալ է սպիրիոտը, եթե իրականում ուզում ենք, ես վստահ եմ, եթե մենք արժանի եղանք, հիմա արժանի ենք, եթե ավելի մեր արժեքը կորցնենք, կարող է շատ բաներ, շատ ուշ վերականգնվի, բայց վաղ թե ուշ վերականգնվելու է։ Իսկ մեզանից չափազանց կարևոր բաներ է էլի կախված։ Այսինքն անպայման ամեն ինչը մարդկային ֆակտորով է ու մենք չենք գիտակցում, որ քիչ ատենք էլի իրար։ Քիչ հայոյենք, քիչ ատենք, քիչ բամբասենք, մի բառ ասելուց առաջ մտածենք, որ հայը դիմացին, անկախ ամենից սխալական է, Գործենք ոչ թե ընդդեմ իհեճուկս, այլ հանուն։ Մարդու մեջ միշտ քնած է, այսպես ասած, տարբեր դիվային որակներ։ Օրինակ ինքը հանգիստ ապրում է, բայց երբ որ մի հատ պաշտոն են տալի, ագահության դևն է արթնանում, փառքի, այսինքն շամոլության, չգիտեմ, տարբեր դևեր արթնանում են։ Մեր մեջ բոլորը կա, բոլոր դևերը քնած վիճակում կան, բոլորիս մոտ։ Մինչև առիթ չլինի, չի արթնանա։ Այսինքն մենք պետք է գիտակցենք, որ եթե քաղաքական առաջնորդ կամ թիմ պետք է ընտրենք, կամ չգիտեմ, падգամավոր, ինքը պետք է ունենա անցած բոլոր էտապները, ինչ որտեղ թե գայթակղությունների, թե փորձի, այսինքն որպեսզի մենք կարողանանք հասկանանք, որ ունենք այնտեղ կարևոր մարդ, ով մտահոգվում է մեր երկրի ապագայում, իրավական դաշտում, չգիտեմ, դիվանագիտությամբ, առողջապահության ոլորտում, դաստիարակության, հոգեբանության, կրթության, բայց ոչ ոք ոչ մի փորձ չունի, ունեն աթոռ, այդ աթոռի դևը եկել է այդ պաշտոնի, խեղդել է իրան, ասում է, էս էլ վերցրա, այն էլ վերցրա, իրենք մեղք են, հասկանաք ոնց է։ Ու հիմա էլ աշխարհակաղակական տարբեր կենտրոններ այդ վարչապետի իրենց վարչապետացուներն են, հա։ Բանանում, խմորում, ստեղծում։ Իսկն դրա համար ոչ ոք չդիմացավ, օրինակ ես սենց եմ մտածում, էլի, սենց։ Օրինակ, մեկին առաջարկում են, օրինակ, այս ինչ պաշտոն, ինքը ոչ մի փորձ չունի, ինքը ոնց է գնում այդ պատասխանատու պաշտոնին, հանուն պաշտոնի հանուն բարձրացման։ Այդ արդեն ոնց որ երկրի քանդման մի process։ Դե գիտեք, այսօր ցավոք կնենց դրանք հանեն կուսակցությունները, լավ, մարդկային խիղճը, բարոյականությունը, պատասխանատվությունը, ուր մնաց։ Հարգելի Կարեն, եթե այսօր Գերագույնը կարող վարչապետ լինի, հավատացեք, ով ասես ինչ պաշտոնի ասես։ Դե այդ է մեր խնդիրը։ Ոչ չի զարմացնի։ Այդտեղ ելով է մեղավոր, չգիտեմ, ես Ալիևի պահանջները լավ է անում։ Կարող է անում։ Չէ, գլուխը պատինա տալի, եթե չտա էլ մենք ինքներս նրա գլուխը կա։ Այ ապրեք, այսինքն որ մի հատ թող անի կոպիտ ասած դենց օտի մեջ կախվել, որ մի հատ ապտակ տանք։ Այդ պիտի ապտակ տրվի։ Ապտակը կուտեն թշնամիները, այդ գիտեք, այդ մեր ներքին խնդիրներն է։ Լավա, վատա, հեծանվորթա, ինչա, այդ արդեն մենք կորոշենք մեր ներքին խնդրի հետ, այդ թվում վարչապետես, բոլորը այնտեղ քաղաքը իրենք ծառաներ են, իրենք վարձու աշխատողներ են մեր կյանքը կազմակերպելու համար։ Թող որևէ մեկը ոչ մոռանա եւ միշտ տենց մի տեղ ականջին օղանի։ Այդ դա պատասխանատվություն է, դա ծառայություն է, ոչ թե իսկ ովքեր այդ ոչ թե անցել են կպատժվեն օրենքի ողջ խստությամբ։ Վստահ եմ, որ այդ երկիրը ունենալու ենք եւ այդ լավ հիշենք հիմա, չգիտենք ուր է այդ կուսակցությունը, օրինաց երկիր կառուցելու ենք։ Հարգելի Կարեն, եթե ունեք ասելու բան, խնդրեմ, ամփոփեք եւ ավարտենք։ Շնորհակալություն Եթերի համար, Արտակ ջան, հետաքրքիր զրույցի համար։ Ուղղակի, ասենց ասեմ, ես բոլորիս կոչ եմ անում, անկախ ամեն ինչից մեր մեջ շատացնենք սերն ու հավատը առ Աստված։ Այո։ Որտեղ եթե մենք այսօր հիմա կանք այսքանից հետո, դա մենակ Աստծո պարգևն է, առաջին Աստծո ողորմածությունն է։ Մենք այնքան առօրյայով, խնդիրներով, քաղաքականացված այդ թատրոնի մեջ ենք մտել չհասկանալով, մեզ մցրել են, որ մենք հեռացել ենք մեր իրական էությունից, որ մենք ամեն մեկս մի մեծ գործ կարող ենք անել երկրի զարգացման համար։ Եթե մենք հայ ենք ծնվել, ուրեմն ստեղ պետք է անենք։ Հիմա ես ստեղ եմ, ես պետք է մտածեմ ինչ անեմ։ Բնականաբար դժվար է, հեշտ չի բոլորի համար, թե կենցաղային, թե նյութական խնդիրները շատ դժվար է։ Այսինքն այսօր եթե ցանկացած մի հոգի իր քրտինկով այստեղ Հայաստանում ապրում է, ինքը հերոս է։ Հայրենիքն է պաշտպանում, ծառայում է, չգիտեմ, այսինքն
իրականում դժվար է։ Դրա համար շատերը չեն դիմանում, գնում են, ես չեմ մեղադրում, որովհետև դժվար է այսօր ստեղ ապրելը, Եվրոպացում բերես մի շաբաթից կմահանա, չի դիմանա։ Հասկանու՞մ, մենք չի կարա այսքան դիմացկուն ազգը ոչնչանա։ Չի, մենք լինելու ենք անկախ ամեն ինչից, երջուկս անկախ ամեն տեսակի ներքին եւ արտաքին թշնամիների։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Սա Life Armenia YouTube-յան ալիքներ, որի հյուրն այսօր էքստրասենս Կարեն Ափոյանն էր։ Շնորհակալություն նաև ձեզ մեր ալիքին հետևելու, հարցազրույցը դիտելու եւ ամենակարևորը բաժանորդագրվելու համար։